а воч резидент աշխատողների միջին աշխատավարձը տվ ոլոտում, որը միջինից բավականին բաց էր եւ սա այս անօրակի կերպով զուցիտալիս թերապոխված առանց վճարառնակությունը սս այդ կապված իմաց հետեւյալներ արդյոք հնարավորություն ունեցել եք հետևելու ընդհանուր ռելոկանտերի կառուցվածքին, որ ժամանակի ընթացքում եւս կարող է փոխվել, ածոք նրանց գազում, Հայաստանի մեջ գտնվողների գազում դերևս դերակաշտում են ՏՏ ֆինանսական ոլորտը եւ այլ բացի աշխատավարձով ոլորտների աշխատողները, թե այնտեղ ասենք էապես ավելացել են նաեւ այլ, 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 այլ որolactone-ների ներկայացուիչներ, ասենք, աշխատողներ, որոնք, որոնց գնողնակությունը արդեն այդքան բաց է, չէ՞, եւ ընդհանուր վելոկանտների այդպես ֆենոմենը, ասենք, այդքան բաց է։ Շնորհակալություն։ Կարևոր է սա, ինչի համար, որովդ կապույնը ավելի առաջի հարթի պատասխանի ընտաշկում հնչեցրած պոտենցիալի պատմության հետ։ Իսկ, Այն թիվը, որը մասին դուք եք խոսում, դա Հայաստանի հանրապետությունում գրանցված ոչ ռեզիդենտ աշխատողների քանակն է, հա, որը որ մոտարապես, եթե չեմ սխալվում, հունվարի 1-ից 2022 թվականի 6000-ից աճել է մոտ 19000։ Այսինքն մոտարապես 200% աճ ունենք, մի քիչ ավել։ Հա, բայց ዛ այս ցուցանիշը գրանցված աշխատողներն են, հա, բնականաբար մենք ունենք եապես ավելի մեծ ներհոսք եւ նաեւ շատերը հենց գրանցված աշխատ աշխատակիցներ են, հա։ Բնականաբար այս աշխատակիցները, որոնք որ գրանցված են, իրենց աշխատավարձը, ինչպես նշեցիք, մոտ 4 անգամ ավելի աշխատավարձ բարձր է, որը խոսում է նրա մասին, որ նրանք հիմնականում բարձրակարգ որակավորում ունեցող եւ հիմնականում տեխնոլոգիաների ոլորտում աշխատող մարդիկ են։ Այդ մասով ես կուզեի ասել, որ մենք դերևս վերջերോ քամիսներում տեսնում ենք այդ հոջի աճ, այսինքն քան դերպս նվազում չենք տեսնում, ինչը ինչը կարևոր է, եւ սա հենց եղել է, է այն հիմնական հանգամանքներից մեկը, որ մենք պոտենցիալի աճը վերանայել ենք Իմա արհասարակ ներհոսքի տեսանկյունից բնականաբար երբ որ մենք նայում ենք արդեն ավելի մեծ հոսքերին, հա, այսքան մարդ քանս քանակով եկել է Հայաստան եւ մնացել է, ըտեղ թվերը այդ հավելյալ 15 կամ 16000-ից երբեւես ավելի բարձր։ Մենք խոսում ենք 70000, 70000-ը թվի մասի։ Եվ ըտեղ մենք ունենք բնականաբար վիճակագրության տեսանկյունից տեղական խնդիր։ Քանի որ մենք տեսնում ենք, որ Ռուսաստանից ունենք, ինչպես նշեցի գրելոկանտների աճ, որոնց մի մասը գրանցված աշխատակից չէ, ասենք օրինակ ֆրիլանսերներ են, բոլորը դա կարծում եմ տարբեր տեղեր գնալուց, ես ասում եմ որ շատ են այդպիսի այցելուները, բայց ոչ կոմից միաժամանակ մեր մոտ ቱրիստական հոսքերը եւս Ռուսաստանի կողմից բավականին բարձրացել են։ Եվ իրական ժամանակում շատ barth է դարձել տարանջատել այդ հոսքերը, հետոbar շատ բարդ կլինի պատասխանել դեր հարցին իրական ժամանակում, բայց այո, նաև մեր խորտի քննարկման ժամանակ մենք այդ տարբերակները քննարկել ենք, որ օրինակ հնարավոր է նաև որ շատ տարբերակներ կան, որ հոսքերը ներհոսքերը, հոսքեր հոսքեր որ մենք տեսել ենք նույն ռելոկանտների ընտանեկան անդամներն արդեն տեղափոխվում, այսքան տարբերակները շատ են եւ ցlavok شرطի իրական ժամանակում վիճակագրությունը չի երևում, բայց ի՞նչ կարող ենք ասել, որ դերևս Աշխատո, թե իմ ասած բարձր վորակավորում աշխատող աշխատակիցների տեսանկյունից թե ընդհանուր ընկերությունների կողմից բացված անհատ լեռնարկատեր այլ կնոր անհատ abzների տեսանկյունից եւ ընկերությունների կողմից մենք դերևս եական դանդաղում չենք դեռնում այլ կան այդ հոսքերը դերևս պահպանում են